Իրանում մարտահերթ նախագահական ընտրությունների կապակցությամբ ընտրատեղամասեր են բացվել նաև Հայաստանի տարածքում։ Դրանք թվով 3-ն են, մեկը տեղակայված է այստեղ Իրանի դեսպանատանը, մյուսը Կապույտ մզկիթում եւ երրորդը արդեն շարժական քվեատուփ է, առողջական խնդիրներ ունեցող քաղաքացիների, ինչպես նաև քրեակատարողական հիմնարկներում գտնվող քաղաքացիների քվեարկության համար։ Քվեարկությունից հետո լրագրողների հարցերին նաև պատասխանեց Հայաստանում Իրանի արտակարգ և լիազոր դեսպանը։ Նա մասնավորապես անդրադարձավ այն հարցին, թե արդյոք հնարավոր է Իրանի և Հայաստանի հարաբերությունները փոփոխություններ կրեն, հաշվի առնելով, թե 4 թեկնածուներից ով կընտրվի նախագահի պաշտոնում։ Դեսպանը ընդգծեց, որ Իրանը Հայաստանի հետ հարաբերություններում ունի որթեգրած սկզբունք և այդ քաղաքականությունը չի փոխվելու անկախ նրանից, թե ովքեր կլինեն Հայաստանում և Իրանում իշխանության ղեկին։ Մեր քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ սկզբունքային է և կառավարությունները, որոնք իշխանության են գալիս, այդ քաղաքականության շրջանակում են գործում։ Իրանի սկզբունքային քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ հնչեցվել է Իրանի իսլամական հեղափոխության առաջնորդի կողմից և այն ընդգծվել է նաև վերջերս Հայաստանի վարչապետի Իրան կատարած այցի ընթացքում։ Մենք հարգում ենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը և դեմ ենք միջազգայինորեն ճանաչված սահմանների ցանկացած փոփոխությանը, ինչպես նաև աշխարհակաղակական ցանկացած փոփոխությանը։ Այս սկզբունքային քաղաքականությունը երբեք չի փոխվի, անկախ նրանից, թե Իրանում և Հայաստանում կառավարությունները կարող են փոխվել։ Հայաստանում Իրանի դեսպանը նաև անդրադարձավ այն հարցին, թե ինչպիսին կլինի Իրանի դիրքորոշումը, եթե Ադրբեջանը ագրեսիա իրականացնի Հայաստանի նկատմամբ և մասնարարապես Սյունիքի հատվածում։ Դեսպանը շեշտեց, որ եթե երկու երկրներն այժմ երկխոսում են խաղաղության շուրջ, ապա նրանք պետք է զերծ մնան սպառնալից հայտարարություններից։ Եթե երկրները ցանկություն են հայտնում խաղաղության մասին, նրանք չպետք է սպառնալիքների լեզվով խոսեն, եթե խոսքը խաղաղության երկխոսության մասին է։ Ինչ վերաբերում է Հայաստանի հետ մեր համագործակցության ձևին, ապա դա կախված է Հայաստանի կառավարությունից։ Դեսպանը նաև անդրադարձավ վերջերս Հայաստանի կողմից Պաղեստին պետությունը ճանաչելու որոշմանն, ասաց, որ Իրանը ողջունել է Հայաստանի այս քաջ և դրական քայլը։ Մենք չենք ճանաչում սիոնիստական ռեժիմը և մենք ողջունել ենք Հայաստանի որդեգրած այդ դիրքորոշումը Պաղեստինի պետությունը ճանաչելու և Պաղեստինի ժողովրդին աջակցելու հարցում։ Այս քաջ և դրական քայլը, որը կատարվեց Հայաստանի կողմից, ցույց է տալիս, որ միջազգային հանրությունը իսկապես կարևորում է Պաղեստինի ժողովրդի իրավունքները։ Իրանում նախագահի պաշտոնի համար պայքարում են 4 թեկնածուներ՝ բարեփոխական օրենսդիր Մասուդ Փեզեքշյանը, ներքին գործերի և արդարադատության նախկին նախարար Մուստաֆա Փուրմուհամադը, միջուկային հարցերով նախկին բանակցող և ազգային անվտանգության գերագույն խորհրդում Խամենեի ներկայացուցիչ Սայիդ Ջալիլը և խորհրդարանի խոսնակ Մոհամադ Բաղեր Խալիբաֆը։ Սա արտահերթ նախագահական ընտրությունների քվեաթերթիկն է այս հատվածում։ Իրանի քաղաքացին գրում է իր նախընտրած թեկնածուի անունը, ապա նաև թողնում իր մատնահետքը։ Իդեպ, եթե Հայաստանի ընտրությունների դեպքում պարտադիր պայման է, որպիսի քվեարկությունը տեղի ունենա փակ քվեախցիկներում, ապա Իրանի դեպքում, ինչպես տեսնում եք, այդ ընտրությունը տեղի ունենում բաց տարածքում։ Քվեարկությունը Իրանի դեսպանատանը սկսվել է վաղ առավոտյան ժամը 8-ին և ընտրատեղամասը բաց կլինի մինչև երեկոյան 7-ը, բայց ինչպես դեսպանատանից նշեցին, անհրաժեշտության դեպքում նաև բաց կլինեն մինչև ուշ գիշեր։ Վաղ առավոտից դեսպանատունն արդեն բազմամարդ էր, մինչև կեսօր 100-ից ավելի քաղաքացիներ են քվեարկել և իրենց ընտրությունը կատարել, և մեզ հետ զրույցում Իրանի քաղաքացիները նշում էին, որ հիմնականում քվեարկում են լավ ապագայի համար, ակնկալում են սոցիալական տնտեսական բարեփոխումներ։ Ավելի լավ է լինի, ավելի հանգիստ է ժողովուրդը, թե ֆինանսական, թե ամեն ինչի կողմից։ Լավ են զգում մեր երկրի մեջ մեզ, իրականից, մեր պայմանները լավ է, մեր ղեկավարին սիրում ենք։ Սպասելի կունի, որ մի քիչ ավելի ժողովուրդը կարողանա լավ ապրի, մի քիչ ավելի էժանություն ունի։ Հետո մենք ինքներս շատ ենք սիրում մեր կառավարությանը, ռահբարին շատ ենք սիրում և եկել ենք ռայտանք
որ ավելի լավ լինի Պարսկաստանի վիճակը, որտեղ Հայաստանը կախված է Պարսկաստանի փոփոխություններից։ Բարելավել բոլոր առումներով ժողովրդի տնտեսական կյանքը։ Ես Հայաստանից եմ, բայց Թեհրանում ամուսնացել եմ, ապրել եմ 5 տարի, եւ ես այս ազգից շատ գոհ եմ։ Իմ հայը ինձ նպաստ չի տալի, ես միայնակ եմ, երեխա չունեմ, ամուսին չունեմ, բայց Պարսկաստանը, Իրանի Իսլամական Հանրապետությունը ինձ եւ գումար է տալի, եւ նպաստ է տալի։